Schiconcione in testa calzo per te non ce ne va Aeli Բարի երեկո, բազմաչարչար հեռուստադիտող, կրկին ձեզ հետ է Արթուր Էլբակյանը, կրկին եթերում է ուրբաթ գիշեր, բոլորովին քնչում եմ աշխարհի լավագույն ծրագիրը։ Այսօր ինձ հյուր է Մանե Համբարձումյանը։ Հիմա կմտածեք այս ժամին, ժամը 12-ին ինչ գործ ունի այս սիրունիկ փոքրիկ աղջիկը ինձ հյուր որ լինի։ Հիմա այդպես եմ որոշել, մենք մի քանի հարց կտանք Մանեին, մի փոքր կզրուցենք, դրանից հետո պարզվի, թե ինչու է նա ինձ հետ այս ժամին այստեղ նստած։ Մանե, քանի տարեկան ես? 10 10 կլոր 10 թե մի փոքր այս կողմ, մի փոքր այն կողմ։ Կլոր 10, այ որ դասանում ես? 4-րդ 4-րդ հայկական դպրոց է, թե ինչ որ թեկումներ ունի։ Գերմանական թեկումով։ Գերմանական, լավ ես խոսում գերմաներեն։ Այնքան էլ լավ չեմ խոսում։ Գերմաներեն մի երկու բառ կարող ես ասել։ Այո։ Խնդրեմ, եթե դժվար չի։ Աхտունգ, աхտունգ։ Ահա, ես գիտեմ, դա ուշադրություն, ուշադրություն, հա երևի։ Այդպես է, թե չէ։ Այո։ Այնքան գերմանական ֆիլմեր եմ նայել, ֆաշիստական ժամանակին մեր սերունդին անդա ցուցադրում էին բան այդ աхտունգ, աхտունգ գերմանացների։ Լավ, մի հարց եմ քեզ տամ, Մանե, մայրիկին է շատ սիրում, թե հայրիկին, շատ այդպես էս հասարակ հարց եմ տալիս։ Իմ ամենաճիշտ հարցն է, բայց հարցն է։ Երկուսին։ Երկուսի, բայց երկար մտածեցի, որևէ մեկին ուզում էր առավելություն տալ, հա երևի։ Չէ։ Լավ, հիմա գաղտնիկը բացենք հեռուստադիտողի համար, Մանե Համբարձումյանը, Աշոտ Համբարձումյանի եւ Լալա Մնացականյանի դուստրն է։ Հուսով եմ բոլորդ էլ շատ լավ ճանաչում եք, մի փոքր երևի ավելի շատ ճանաչում է հեռուստադիտողը Լալա Մնացականյանին, որովհետև դե դերասանուհի, ֆիլմեր, հեռուստաֆիլմեր, թատրոնում դերեր, Աշոտին երևի մի փոքր ավելի քիչ, չէ՞ Աշոտ, որովհետև դու էկրանով ավելի հաճախ ես երևում։ Դե արում եմ սա երևում։ Ուն Աշոտ Համբարձումյանը շատ շատ ճանաչված նկարիչ է։ Ինչից սկսենք մեր երեկոն։ Ուզում եք ես առաջարկեմ, համ հարցը տվեցի, համ էլ առաջարկեմ լալը։ Ուրեմն անցել է մարտի 8-ը, անցել է ապրիլի 7-ը, բայց արհեռուստաընկերության այս նկարանող խումբը, ուրբաթ գիշեր բոլորովին քնչունեմ խումբը և Կրեդիտ Երևան բանկը որոշել է անցկացնել մի ամսյակ։ Այսինքն կանանց տոն կա, չէ, մի օր է կամ երկու օր, հիմա չգիտեմ ինչի, մենք որոշել ենք մի ամսյակ անել, ինչի մի օր կամ երկու օր։ Ուզում եմ, որ կանանց համար մի քիչ ավելի երկար լինի այդ տոնը, եւ այդ կապակցությամբ լալա Կրեդիտ Երևան բանկը մի նվեր է արել քեզ, հիմա ես դա քեզ կտամ դեմ տեղը, որպեսզի մի փոքր տրամադրություն այդ բարձրացնեմ։ Դե ես դանալ շատ եմ սիրում։ Ահա, սա ուրեմն Աշոտ ջան, ընտանեկան բան է, թեյնիկ, թեյնիկ, թեյնիկ։ Սովորաբար մենք նվերները վերջում ենք տալիս, բայց հիմա խնդրեմ, այս թեյնիկը հիմա տամ Աշոտին, թե քեզ։ Քեզ։ Սա կոնն է լալա, կարող ես ուղղակի սա տեսնել, շոշափել, վերադարձնել ինձ, ես կդնեմ այնտեղ, հաղորդումից հետո խոստանում եմ, որ վերադարձնես։ Ահա։ Ումեն քոտոնը շնորհավոր կո միամսյակը, այսինքն։ Աշո, չես կարծում, որ այդպես պետք է լինի, ամեն օր պետք է հայտարարել կանանց տուն։ Ես հենց նոր եմ ուզում ասել, ճիշտ ասած։ Ահա։ Ըստ իմա միամիս չի, ողջ տարի նկանած տուն։ Չէ, բայց այդպես հայտարարված չի, չէ։ Բայց չեն ասում։ Եթե այդ տոնը ոչ թե կանանց տուն, այլ տղամարդկանց է վերաբերվում։ Ես էլ եմ կարծում։ Ես կարծում եմ տոնը միկրոֆոն ուղղեմ, ահա։ Տղամարդկանց համար էտոն, որովհետև նվեր մատուցողը տղամարդիկ են։ Ահա։ Ես գտնում եմ, որ այդ տոնային մարդու համար ողջ նվերա տալիս, ինչ որ բան նվիրում է։ Հա, ինքներն լավ են, չէ՞։ Ես էլ բանը լավ է, ես գում եմ տոնա քո համար։ Ուրեմն Աշոտը ամբողջ կլոր տարի ահա ինձ նվեր է անում։ Ասենք ամեն օր։
Չէ, ամեն օր չէ, ինքը նվերներ անում է, հետո ասում է դու բաշխի, որ օրն ես ուզում։ Մարդուի կապակցությամբ, թե ծննդյանը տորվա կապակցությամբ, թե նու որոշ կարուճի, որ օրը լինի։ Ես ինչի այդպես մտածեցի, որ մի ամսյակ հայտարարենք, հիշեցի այն հին ու բարի ժամանակները, երբ որ ասենք պետ ավտոտեսությունը հայտարարում էր մի ամիս չխմելու ամիս, այսինքն մնացած օրերը իբր կարելի է խմել եւ նստել ղեկին, էլի։ Փողոցը ճիշտ ասնելու ամիս։ Կամ ձկանոր կար, հիշում ես 5-7 օրեր, անպայման պետք է, չէ, 5-7 օրեր։ Մեր ինստիտուտի մոտ դերասանական կաֆե կար, ամեն 5-7 պետք է ընդ ձուկուտեիր։ Պարտադիր պայման էր։ Բոլոր տեղերում սովետականությունը ձուկ է։ Լալա, ինչ է սիրում նվիրել քեզ Աշոտը։ Թանկարժեք բաներ էին ցնել։ Թանկարժեք բաներ։ Համապատասխանում է, հա։ Դե ամենամեծ նվերն արել եմ ես։ Որն է դա։ Ինչ եմ նվիրել։ Հայկականությունը ձեմ։ Իսկ այսպեսի մի հարց էլ, վերջին հաշվով որ օրն է ճիշտ, մարտի 8-ին թե ապրիլի 7-ին։ Թվում է բոլորը նվերի ճարվում։ Որովհետև ինչ-որ տարօրինակ բան կատարվեց, էլի մարտի 8-ի միջազգային օր է, ամբողջ աշխարհը նշում է։ Բայց դա Կլարա Ցետկինի օրը, չէ՞։ Կլարա Ցետկին։ Ճիշտ ասեմ, չեմ իմանում։ Նա չէ՞ որոշեց, որ դա պետք է միջազգային օր լինի ու գցեց մեզ կրակը։ Ումն դու նախընտրում ես երեք թե ապրիլի 7-ը։ Չէ, ես ընդհանրապես չեմ նախընտրում, ես մի հաղորդման ժամանակ ասացի, որ ես այդ երկու տոներն էլ տանել չեմ կարողանում։ Դուրս է գալիս մնացած օրեր տղամարդկանց համարին, հա, մեզ net երկուր տվել եք էլի։ Չէ, դես լավություն է։ Հիմա մի ամսյակ եք որոշել, հա՞։ Չէ, դես հա, լավություն անուրի գլուխը ցակի, ասում են մենք հիմա մի ամսյակ հայտարարեցինք, էլի դժգոհում են։ Դա արդյոք ջան, իսկ հիմա կանայք տոնեն, որ միշտ մեզ հետ են։ Ճիշտ է, ինքս էլ լավ խոսում։ Իսկ տանը։ Տանը լռում է։ Տանը ես եմ խոսում։ Լավ, հիմա ես ումն տոնական դրամատրության մեջ մի փոքր մտովի ետ գնանք, լալա։ Ես հիշում եմ ժամանակին Տեփարքասու ինստիտուտից քեզ գիտեմ, համարյա թե բոլոր խաղացած դերերդ նայել եմ, համարյա թե բոլոր։ Հիշում եմ մի թակուն երազանք ուներ եւ ցանկություն, ուզում էր խաղալ Նաստասիա Ֆիլիպովնա, չէ՞, Դաստայևսկի Ապուշում։ Ապուշում։ Շատ ապուշ երազանք է։ Ավոք սրտի դա դա չբեմադրվեց, լալա, եւ դու էլ չխաղացիր այդ դերը։ Հիմա այդ երազանքը մնացել է, էլի ուզում ես խաղալ այդ դերը, թե ոչ։ Չէ, այդ դերը արդեն չեմ ուզում, բայց երազանքներ կան։ Եթե գաղտնիք չէ, եթե գաղտնիք։ Չէ, արդեն երազանքներից մասին չեմ խոսում, որովհետեւ եթե դու հիշում ես, որ ես ցանկանում եի Նաստասիա Ֆիլիպովնա խաղալ, ուրեմն հիշում ես նաև թե ինչ արձագանքներ, չէ՞, եղան։ Ես հիշում եմ, անգամ ընդվզեց Խորեն Աբրամյան, ոչ միայն Խորեն, այլև մարդիկ կային, որոնք հիմա չկան, դրա համար ոչ չեն, դրա համար ես չեմ ուզում ասել։ Այսինքն վախենում ես, եթե նորից երազանքների մասին խոսես, ասելի մարդիկ ոտքի կանգնեն, դժվարին չթողնեն, հա։ Չէ, չեմ վախենում, արդյոք պարզապես իմաստ չունի երազանքների մասին խոսելու, որովհետև երբ խոսում ես երազանքների մասին, նրանք արդեն չեն կատարվում։ Լավ, հարցս փոխեմ, ուրիշ կերպ ծագեմ։ Ստեղծագործական քո մոտակա պլանները։ Ինչ որ կոնկրետ առաջարկ բան կա, որ որի վրա։ Հա, կամ նախորդ երազներից։ Դե ուրեմն, եթե դու ասում ես երազանքներ, թույլ քեզ հիշեցնել մի բան, որը դու երևի մոռացել ես։ Ահա, անակնկալ խոսքը։ Ահա, տարիներ առաջ։ Այո։ Այսինքն 10 տարի առաջ, երբ դեռ մանեն չէր ծնվել, դու մեր դերասաներից հետ, դերասաների հետ, մեկի հետ, ինչու՞ ես ով էր Գարեգին։ Եկար մեր տուն, մանեն արդեն 2 ամսի մնացել որ ծնվեր։ Եկար մեր տուն եւ առաջարկեցիր մի դեր։ Այո։ Հիշում ես, չէ՞, շատ լավ դեր էր։ Ես հիշեցի, չենչի, չենչի։ Չենչի, այո, շատ լավ դեր էր։ Ես ասեցի Արթուր, ասեցի, բայց ես այս վիճակով ինչպես խաղամ, եւ դու ինձ պատկերացրու համոզեցիր, դու այդ տաղանդեր ժամանակվանից ունեի։ Դու համոզեցիր, ասեցիր ոչինչ, ուրեմն էսպես ենք անում։ Դու գալիս ես փորձերիդ, հետո երեխան ծնվում է, հետո այդ երեխուն հերթով պահում են, դու խաղում ես ներկայացումը։ Հիշեցի։ Հիշեցի, ուրեմն, եթե ուզում ես ասել, երազանքներից մեկն էլ նաև այդ դերն է, որը այդպես էլ ցավոք սրտի մեր համատեղ աշխատանք չկայացավ։